Հիմա արդեն սկսենք մեր պանելային քննարկումները։ Առաջին պանելային քննարկումը կոչվում է «Ինչ ենք մենք կառուցում Հայաստան-Սփյուռք գործակցության լավագույն օրինակները» եւ կուզեմ բեմ հրավիրել պանելային քննարկման մասնակիցներին։ Բարի լույս, and good morning to our friends from abroad. Բարի եկաք ժողովուրդ ջան։ Ուրախ եմ, որ հոսենք միասին հավաքված բարի նպատակով։ Մեր ամենակարևոր գաբը սերն է։ Եվ սերով ու սիրելով մեր փայլուն աբական պիտի սարքենք։ Սկիզբը ես չուզեցի այստեղ գնալ թեր առջև, քանի որ հայրենս իդեալ չէ։ Ադեն մեյմը գամսեմ շատ ադեն կսխանիմ և պիտի սխանիմ։ Բայց հետո նշմարեցի, որ դուք ամենդ հավաքված գրնակ ինձ ներել, չէ՞։ Thank you. Ասել է ճիշտ եմ, ինձ գներեք իմ սխաններուս։ Սերով ու սիրելով իրար գներենք, որ չափ որ կարելի է, ամեն մեկուն սխանները կարելի է, որ ներենք ադենը մեյմը, չէ՞։ Այս իմաստով և այս նպատակով կշարունակենք և փայլուն աբական կսարքենք։ Այս 4 հյուրերը այսօր Aram Pakhchanian, Papazian, Lara Barsam ու Ruben Vardanyan, որ մեզ միանում է այսօր Արցախից Zoom կաբերով, շատ հայտնի, հատուկ ու հարգելի մարդ են։ Դարիներ է, որ ես իրենց և իրենց կործից հետևում եմ, ճիշտ ասած դարիներ է, որ իրենց սիրում եմ, թե հերվից, թե մոտից, շատ սիրով, չորսերնին հրաշալի կործեր դեսեր են, միլիոնավոր մարդ օգնել են, և իրենց կազմակերպությունները ամենը զերո են սկսյալ, չի դեսնված ֆանդաստիկ կործեր և կաղապարներ են իրագացնել։ Ամենասիրելի բառը հայերենի ֆանդաստիկ է։ Ֆանդաստիկ կործեր դեսեր են։ Եվ չի դեսնված բան իրագացնել են և մեզ ցույց տվել են, որ ամեն բան հնարավոր է։ Այսօր մենք արույթ ունենք սորվելու իրենց օրինակեն, իրենց կործերեն և իրենց իմաստությունեն և շատ ուրախ եմ այս արույթով։ Հիմա պիտի անցնեմ անգլերենի մեր panel discussion-ի։ Եթե ուզում եք անշուշտ թարգմանությունը օգտագործել և լսել Հաջի սրամեցեք ձեր մեքենաներով։ Ես գիտեմ արդեն, որ հայրենս խառնված է արևելահայ և արևմտահայերեն։ Գերևի 3 տարի Երևան ապրելով արդեն դարձել եմ սփյուռքաստանցի։ Հույսով եմ, որ այս համաժողովեն վերջ 3 օր անց դուք ամենդ սփյուռքաստանցի կդառնաք։ Ու վերջ։ Մի հատ էլ announcement հիմա որ դառնամ անգլերենի։ Եթե գուզեք, if you would like to ask questions in the course of our panel discussion, there's a very special innovative system that this conference is using. It's called Slido, S-L-I-D-O, Slido. And there will be this QR code throughout the session. If you would like to scan it now, it will take you to the chat room of this session. So if you would like to ask questions, you can enter on your phone. You can even vote for someone else's question if you want us to ask it. And then we will see the questions coming in online and try to get to as many of them as possible to be able to answer as many questions. So now we'll move over to the panel and pick up the mic. Hello. Ruben, are you able to hear us? Yes. Terrific. So now you know all the ground rules, everybody. You want to ask a question, we have Slido.
And we have these 4 terrific guests with us today to talk about what they have built. And I'll give you each, of course, a formal introduction. Aram Pakhchanian, Chairman of the Board of the APRI Educational Foundation. Papazian, CEO of the TUMO Center for Creative Technologies. Barsam, Global Executive Director of the Children of Armenia Fund. And Ruben Vardanyan, who alongside being a well-known public and political figure, is very well known to us as the co-founder of the IDEA Foundation and its many initiatives. So let us begin. I've asked our panelists to reflect on some questions that we're going to start with today. So we'll hear from each of them on those themes, and then we will combine some of what they've learned along the way. So all of you have built extraordinary institutions, organizations in this country, transformative organizations in this country. And we want to hear about that. So Aram, let's start with you. How would you describe what you're building and what you wanted to achieve in this country in 2 or 3 sentences? What is it exactly that you want to change? Well, of course, when you start thinking about what you want to change, you immediately go beyond just first answer. You say, well, what I want to change? I want to change education. Education is not well developed in Armenia. But then you ask your next question, why you want to change the education? And then the answer comes like, probably we want generations, we want future generations to be better fit for the 21st century, still carry and improve upon ability to express their identity and have knowledge and skills that will make them successful, and through that, their country successful. But then the next question is why? And you keep going like, well, what we want to carry into the 21st century from what we have as a legacy, and what kind of things will help them to become successful, and why, what that success is and how it is measured. So without answering those questions, you can't really build education. So, well, the pragmatic answer I'll give to you, and I don't know why I speak English. I could actually speak Armenian. Let me switch to Armenian. It's going to be better for most of the people here. Պարզ պրագմատիկ պատասխանը, որ կարող եմ տալ, դա այն է, որ IB նպատակը եւ առաքելությունը ձևավորել պատասխանատու սերունդներ ինքնության զգացումով, որոնք կստանձնեն Հայաստանի ապագայի ստեղծելը, իրագործելը եւ այդ պատասխանատվությունը երկրի ապագայի համար։ Բայց ինչպես ասացի, դա մի քիչ ավելի բարդ է։ Եվ երբ որ դու խոսում ես վեհ բաների մասին, դու պետք է հստակ հասկանաս ինչն է քո արածը։ Լավ, շատ լավ գեղեցիկ խոսում ես եղբայր, բայց ինչ ես դու անում։ Այդ անելու տեսակետից ամենաբարդը դա որոշելն է քո արածը ինչ չափանիշների պիտի համապատասխանի, ինչպես պիտի արվի, ինչ ճանապարհով դա պիտի անես, որտեղ ես գտնում այն մարդկանց, որոնք կմիանան եւ քո հետ համատեղ դա կանեն, որտեղ մի մարդ երբեք չի անի նման բան, անգամ 10 մարդ երբեք չանի նման բան։ Ու այդ եթե մենք հիմա խոսում ենք թե ինչ ենք մենք կառուցել, երևի ամենակարևոր բանը որ մենք կառուցել ենք անգամ դպրոցը չի։ Այն համայնքն է, որը կանգնած է դպրոցի հետևում եւ կանգնած կլինի շատ այլ բաների հետևում, որ մենք ստեղծում ենք։ How did you decide this was your thing to build? What were the biggest challenges and personal sacrifices to make it happen? And what does it take to build at this particular time in Armenian history? What are the specific qualities? Դե անձամբ ես եւ շատերը ով նման բաներ են ստեղծում, այստեղ նստած բոլոր մարդիկ երևի պարտադիր կյանքի որոշում են կայացրել։ Դու չես կարող ստեղծել մի բան Հայաստանում եւ որևէ տեղ, եթե դու չկայացնես կյանքի որոշում, իսկ դա նշանակում է, որ ոչ թե դու մի բան ստանում ես, որտեղ ստանալը դեռ ապագայում կլինի, այլ դու կորցնում ես։ Դու շատ բաներից հրաժարվում ես եւ գնում ես մի ճանապարհով, որը շատ բարդ ճանապարհ է, կարող է քեզ բերել տարբեր տեղեր եւ պարտադիր չի որ բերի հաջողության։ Եվ այդ քայլը կատարելը դա մի սովորաբար իմ պարագայում դա շատ պարզ էր։ Ես ունեի շատ հաջողած բիզնես միջավայրում
կարիերա, ես մեծ ընկերության փոխնախագահ էի, ունեի բազմաթիվ ձեռքբերումներ եւ հարուստ էի։ Ես այդ ամենը հանձնեցի ուրեմն այլ մարդկանց եւ եկա Հայաստան, որպեսզի ղեկավարեմ դպրոցը եւ ես դպրոցը ղեկավարելու ոչ մի փորձ չունեի։ Եվ ես չգիտես ինչու համոզված եմ, որ դա ինձ մոտ կստացվի։ Եթե հիմա ետ եմ նայում, թե ինչ արեցի այն ժամանակ, ճիշտ ասած, ահավոր ամոթ եմ զգում, որտեղ ես շատ վատ ղեկավար էի։ Բայց այդ պահին երևի թե մենք ավելի լավին չգտանք։ Գտանք ինձ եւ ես եկա սկսեցի այդ գործը առաջ տանել։ Եվ պիտի լինի իմ խորը համոզմունքով մի պահ, երբ որ դու հասկանում ես, որ դու այդ բանի վրայով պետք է թռնես այդ անդունդի վրայով եւ չգիտես այնտեղ քեզ ինչ է սպասում եւ հաստատ լավ բաներ չեն սպասում սկզբից հաստատ դժվար է լինելու հաստատ ինչ որ բան չի գնալու ինչպես ուզում ես հաստատ դու չես կարողանալու շատ բաներ անել որ դու երազում ես որ արագ կստացվեն բայց իմ պարագայում ստացվեց բայց դարձել ես նույն բանը կրկնեմ ստացվեց ոչ թե որտեվ ես լավն էի կամ մեզանից որևէ մեկը լավն էր այլ դարձավ որտեվ մենք շատ էինք եւ մենք բոլորս նվիրված էինք մեր գործին Եվ որ տարիներ, what year was it? 14 թվականին 8 տարի առաջ And you told me in our interview preparation, you came in 2014 because you felt Armenia was in trouble in a way. There was a moral drive for you. Դե Հայաստանը տարբեր պահերին տարբեր մարտահրավերների առջև էր եւ այդ բոլոր մարտահրավերները շատ վտանգավոր էին։ Մենք հիմա զգում ենք անմիջական վտանգ, մեր մաշկի վրա ենք զգում արդեն այդ հրթիռների հարվածները, բայց այն ժամանակ էր, երբ որ ասենք 2006 թվականին մենք հիմնեցինք այդ հիմնադրամը, մեր պատկերացումը թե ինչ է կատարում Հայաստանում, շատ կարճ կարելի է կոչել արհավիրք, որովհետեւ կրթության վիճակը այնպիսին էր, որ մենք նայելով այդ ամենին հասկացանք, որ Հայաստան ապագա չունի։ Եթե մի բան չփոխվի, այս երկիրը ուղղակի ապագա չունի, դա նշանակում է վաղ թե ուշ այն կործանվելու է։ Հիմա վաղ թե ուշի հարցն էր, այն ժամանակ մենք սխալ էինք գնահատում, այն ժամանակ մենք պատկերացնում ենք, որ մեր գոյաբանական անմիջական վտանգները կլինեն մոտ 30 տարի հետո, մենք սխալվեցինք, դրանք սկսեցին 15 տարի հետո եւ արդեն դարձան մեզ համար շատ սուր։ Եթե մենք մի քիչ ավելի շուտ սկսեինք եւ շատ ավելի մեծ ջան գործադրեինք այն ուղղությամբ, ինչ մենք արեցինք եւ ոչ միայն մենք երևի այս խնդրի առջեւ այսօր չէինք կանգնի։ Այնպես որ այդ առումով այո, այդ զգացողությունը, որ մենք արհավիրքում ենք գտնվում, կար եւ մնում է։ Եվ երևի թե կմնա այնքան, որքան պետք է, որպեսզի մենք սթափ եւ արդյունավետ աշխատենք, որպեսզի այդ արհավիրքները հաղթարենք։ Marilu, you have been building TUMO for 12 years, all over Armenia and now in Berlin, in Germany, soon all over the world, 16 places around the world already. How did you know this was your project, your thing to build, and what are you trying to do with it? What are you trying to transform? Sincerely, I didn't know. You start something, you start thinking big, and you never know that the future is so close, and you build on it, and suddenly you realize that it's becoming big and quite powerful. It has been a long journey, yes, but looking back, it feels like a few minutes, and there is so much more to do still. Definitely, yeah. What are you most proud of when you look back on 12 years? I'm most proud of my students. That's the nicest thing. When you look at their eyes and you see that fire, that the energy, the positive outlook, that's the thing that makes us most proud of them and gives us hope and strength. And what has it done for them? What does TUMO do for these kids? What do we do? Our mission is to empower them, to give them the strength to develop their country and to be very strong and to be very positive. But at the same time, we have a mission, a different mission, which might be surprising to all of you. We know that Armenians are innovative, and
we believe that we can create and innovate a future in learning. And we want to make that our mission, to be a global player in EdTech. So that's part of our mission too. And my last question, you told me that all of these places you've opened, you've been invited by very wealthy countries to open what was really a solution that was proposed in what they would consider a developing country, certainly. And you told me that opening in Berlin, and tell us some more of the locations, actually strengthened your work here. How did that happen? Yeah, it started with Paris, and then it started spreading, and now it's not stopping. So you have centers, TUMO centers. Yes, we have a TUMO center in Paris, in Lyon, in Berlin, in Tirana, in Kiev, in Moscow, in Beirut. We're working, yesterday I was in LA, we're working to open one in 2023, a big one in LA, in Pittsburgh, in hopefully Tokyo, in India, and it's spreading. So that gives us a lot of strength because it validates what we're doing. It makes our students proud of what they have. And definitely it creates ties between all these countries. It's not anymore them looking to us as how can we help Armenia? It's us really helping them. And that is something very powerful. The network that we are creating is amazing. The people that are involved in this project are becoming, the group of people are becoming more and more powerful. And I think that will bring a lot of, that will enrich Armenia, and it will create a lot of ties between Armenia and the world. Armenia is not anymore that small country needing help. Armenia is someone that can give to Berlin and to Paris and to Tokyo education. Actually, one more thing I want to highlight. You said that after the 2020 Artsakh-Karabakh war, you saw not just a surge of support, but active participation, people in the diaspora helping you build the next stage of TUMO. And I think this, of course, applies to COAF as well and to many of the organizations represented here. What is that like? What are the interlocking pieces now, this chain of a stronger TUMO that emerged after 2020? It's amazing. Like every organization like us will do fundraising, and we do fundraising, but it all started with them coming to us saying, we want to help, we want to be part of this organization, we want to support you, we want to validate this. And the respect, the support has been tremendous, and we're very, very grateful to all our supporters, not only with funding, but also to stay all the time with us, to advise us, to help us, to take this journey with us, because we're building the next generation of Armenians. And that is the most important and the most powerful thing you can ever think of. It sounds like building our shared future. Yes, yes, definitely. And as I said, the future is very close. So, and it's very important to create a future with these Armenians, not based on superficial sense of nationalism. We need to go deep. We need to empower them. We need to make them proud of what they have, to feel them responsible, and to cherish what they have. We have something unbelievable that we need to keep and to develop and to make it stronger. And with them, I'm pretty sure we'll be able to. So I feel very blessed in the case of COAF Ara Barsam, because I was a New York Armenian in the earlier days of COAF, and I got to see some of what Marilu is describing now, this chain link of collaboration between the diaspora and here. It's always been there, but with COAF, you know, in a relatively short period of time, you and your colleagues have built an incredible organization.
doing transformative work in Lori province, and now scaling to 5 additional provinces across Armenia. Correct. Can you tell us a bit what you're building and what you're aiming to transform? Thank you for having me, Lara. Thank you for allowing me to speak on behalf of COAF. I'd say at the heart of what we're building, at the very heart of what we want to achieve, we want to build citizens of Armenia. We want to build citizens, Ruben, of Artsakh, and we want to build citizens of the world. And I think I say this as someone who's from the diaspora, and growing up, the emphasis was very much on preservation. Okay, preservation of language, preservation of identity, preservation of religion. And while those were important, what excites me about what we're trying to achieve in Armenia is that we're here in the front seat of driving an education revolution. And that's across formal education, that's across informal education, and I believe that what we can achieve, what we can build as a shared future is institutions that are innovating and institutions that are taking fundamental responsibility for the wealth of our nation, for the wealth of our diaspora, and that's our human capacity. And I think Mary Lou touched upon this, that what excites us as we build is the fire in the eyes of the children that we reach. So for me, yes, building, scaling, taking COAF's successful pilot in Lori and bringing that to over 10,000 students nationwide, that's what we're building. But it comes from this primary sense of responsibility, of taking fundamental responsibility for our children and for the future they will build. And just to concretize it for those who don't know, you all mentioned education, but you're doing very distinctive things. You know, IPE is running K through 12 education programs. TUMO is doing after-school tech and digital skill acceleration, accelerative building of those skills. And you described it as early childhood to job readiness. And some of the kids who've come through COAF are now very much in the job market. They're all grown up. So can you just say a little bit of what you're trying to do with that pipeline? It's a pipeline. And we think of education from early childhood, from the very first moments children enter school, preschool, through to their entry into the world of work. So we offer preschool, early childhood education. That transitions from age 6 to 18 into our COAF Smart Center programs, after school programs. And then from there, we have, thanks to a diasporan supporter, one of the largest privately endowed scholarship funds, where hundreds of Armenian youth are studying in higher education. And then we provide career guidance and mentorship right into the world of work, into the world of IT, into the world of hospitality industry, into the world of agriculture, some of the largest drivers of GDP. So I asked you what is the biggest challenge, and you told me it's that we don't have the luxury of time, we don't have the luxury to be relaxed about this, and yet it takes time to build things. These are generational projects. So how do you square away that balance? And also you moved here with the sense that you have a moral imperative that this country is facing steep challenges like Aram, and you moved here after the 2020 war. So you really mobilized into this feeling. How do you balance that short-term, long-term pressure? Well, first let me step back. I did move here, and there was a moral imperative for me to come to Armenia. The mission of COAF is to serve youth, to serve vulnerable, and to serve underserved populations, particularly in rural communities. There is no future for Armenia without strong, without vibrant rural communities. And so I speak on behalf of the 2/3 of Armenians who live outside of urban areas. And they are the ones who are literally living on the borders.
They're literally living between us and our borders. So there is, to me, a moral imperative, not just to provide equal treatment to our children, not just to provide equal treatment to the vulnerable, but to me, they make a special moral claim on us. That moral claim is to go above and beyond. So not just to provide equal, but to provide even more. The challenge, as you mentioned, is we know the work that we do. When you're in education, it's not a one-year job. It's a generational time scale. It's a generational time frame. And I think everyone here today feels that same sense of discomfort. Anhankistենք, shamanak chunենք. And yet we know we're running that marathon, that generational marathon, but there's no end, right? There's no finish line. So we know we have to sprint. We know we have to work smart, work fast, but we know we have to be investing in this early, investing in education continuously, and staying that course. Thank you. Ruben, there is so much to ask you that I don't know where to start. But I will say, since I had the chance to meet you as a young university grad 20 years ago, the things that you have built are incredibly inspiring. From Wings of Datev to Armenia Bank to UWC to new institutions, Leadership Academy here. I'd love you to start by reflecting on that, how you knew what to build when, what were the challenges, excuse me, what were the challenges, and what have you learned by doing that you can share with us? Thank you. Առաջինը ուզում եմ բոլորին ողջունեմ Արցախից, Ստեփանագերտից եւ հույսով եմ եւ գտնում եմ դա շատ կարևոր որ մյուս Global Armenian Summit-ը մենք անցկացնենք Ստեփանագերտում եւ ոչ վախենանք ոչ բանից։ Դա շատ կարևոր է, որ դու ասել որ դու Թուրքաստանցի ես, ես մտածում եի ես ինչ ձևով պիտի պատանվայեսով եմ, որտեղ համ Թուրքից, համ Հայաստանի, համ Արցախից եմ, ժամանակ երրորդ մասն էլ չպակասում է այսօրվա սամիթի, մենք խոսում ենք Global Diaspora Armenia, բայց 120,000 մարդ որ ապրում է Արցախում, իրանք որտեղ են, իրանք Հայաստանի քաղաքացի են, բայց ապրում են Արցախում եւ ես մեր հարցը է այդ բոլորին մենք խոսում ենք Արմենիայի, Հայաստանի եւ Թուրքի հարաբերությունների Արցախը որտեղն է գրավում, որտեղն է այդ ծառայության մեջ, որ մասն է իրանք Հայաստանցի են, թե իրանք Սփյուռք են արդեն դարել, հատիկ մեր մեջ հասկանանք, համար առաջին ուզում ողջունելով ասեմ որ անուն թունելու եմ, նույն որ սենց միջազգային մեջ Արցախի բառը չի հնչել եւ չի հնչում։ Երկրորդը, վերջին 20 տարին պատասխանատու արդեն ուզում եմ ասեմ, որ գիտեք մի հատ լավ ոնց կար ավետարանում որ պատմություն է որ մեկը գնում է ճանապարհով եւ տեսնում է մի խումբ մարդկանց, որոնք ինչ-որ բանով են զբաղված, մոտիկանում է առաջին, ասում է ինչ ես անում, ասում է չես տեսնում, քար են քաշ տալիս, կողքի կայնատին է հարցնում, ինչ ես անում, ասում է փող եմ վաստակում իմ ընտանիքը պահելու համար, երրորդին կողքի կայնատին ասում է ինչ ես անում, ասում է ես եկեղեցի եմ կառուցում, ես ուզում եմ փոխեմ, ասեմ մենք նույն ձևի պետք է փոխենք մեր մտածելակերպը, որ մենք պետություն ենք կառուցում, մենք հայրենիք ենք կառուցում, ոչ թե փող ենք աշխատում, ոչ թե քար ենք քաշ տալիս։ Եվ այդ մտածելակերպը վերջին 20 տարին եւ Նովարախյանի հետ եւ Գորնապետյանի եւ Անդրեյ Անդոնյանի եւ հարավոր մարդկանց հետ մենք փորձում ենք ասենք որ պետություն կառուցելը, հայրենիք սիրելը դա կենաց չի, դա գործ է, ամեն օրվա գործ է որ պետք է անես։ Եվ դա պատասխանությունն է մեր բոլորի օրենքավորության մասին։ Եվ ուզում ասեմ որ մենք պետք է հասկանանք որ այս իրավիճակը որ մենք ունենք մենք ենք ստեղծել ոչ թե մեր թշնամին, մենք ենք մեղավոր եւ մենք ենք հասել այս իրավիճակի, որտեղ մենք 30 տարի չենք փորձել անենք այն ինչու պիտի անենք, կառուցենք երկիր, որը մենք սիրենք, որը պետք է հպարտան ենք ծառայելու
պարտեն ենք և տերելն ենք մեր հայրենիքի համար, տերնելով ոչ թե սեփականատեր, այլ տեր, որ պատասխանություն է կրում։ Համար վերջին 20 տարին 2002 թվականից մենք մեծ խմբով մարդկանց ասում ենք, որ մենք ունենք լուրջ խնդիր, մենք ստացել ենք անկախություն, մենք ստացել ենք հայրենիք, բայց մենք չենք կառուցում ոչ միայն պետություն, բայց հասարակություն, որի մեջ կա եւ պետական, եւ ոչ պետական, եւ մասնավոր, եւ հասարակական կազմակերպությունների ինստիտուցիոնալիզացիայի եւ մոտեցումը, որ դա ոչ թե անձնական է, այլ իսկապես մտածելակերպը երկարաժամկետ, հայրենասեր եւ ինստիտուցիոնալ մոտեցում լինի։ Այդ ենք փորձել Արարյան, այս ենք փորձում վերջում անեմ այս 20 տարին, հաջողված եւ ոչ հաջողված, դուք գիտեք 700 հատ պրոյեկտ ենք մենք մասնակցել Հայաստանում եւ Հայաստանից դուրս հայկական աշխարհում, որից ասեմ ազնիվ, դա էլ մի խոսենք դրա մասին, բարձ 700 պրոյեկտից մոտավորապես մենք տասել ենք մոտ $400 միլիոն գումար, որից 150 պրոյեկտը հաջողված չեն եղել, մենք տապալվել ենք, մենք չենք արել ճիշտ, մոտ 200 պրոյեկտը մենք միջև հիմա շարունակում ենք եւ դատու դարի որ դու պետք է պատերաստ տնես ու չնեղանաս, չներվես քո հայրենիքի, իրավունք չունես նեղանալ, ես նեղացել եմ, ինձ լավ չեն ընդունել, ինձ պետությունը չի շնորհանդվել, ինձ չի ասել շնորհակալություն, կամ ինձ չի հրավիրել, կամ հրավիրել է ինչ-որ միջոցառմանը, ես դա չեմ ընդունում, ես ասում եմ, դու սիրում ես քո հայրենիքը, դու պետք է իրավունք չունես ասելու տենց բաներ, որ ես նեղացել եմ, կամ ես չեմ ընդունում ինչ-որ մեկի կառավարման ոճը, որտեղ մենք անում ենք ինչ-որ մենք մեր հայրենիքի, մեր հայրենիքի համար եւ մեր երեխեքի համար, որոնք այսօր 5 տարեկան են եւ պետք է ապրեն մեր հայրենի հողի վրա, եւ Արցախում, եւ Հայաստանում։ What are some of the challenges that come with building this anything, but certainly at this scale and this frequency, the things that you've built? What are the challenges, the sacrifices, the personal toll, and again, how does that translate into advice for those who are starting down this path now? Առաջինը ասեմ եւ դա միշտ ասել եմ, դա անտարբերությունն է։ Ինձ սպանում է անտարբերությունը, որ մեր մեջ կա, եւ մենք չենք հավատում ոչ մեկին, մենք անտարբեր ենք ինչ-որ մեր շուրջը, մենք չենք հավատում ոչ մեկին, առանց հավատալու մենք ոչ մի բան չենք կառուցելու, առանց հավատալու առաջնորդներին, ղեկավարներին, առանց հավատալու իրար կողքի կանած աշխատող մարդկանց հետ հարաբերություններին, մենք չենք կարող հաջողության հասնել։ Դե համար անտարբերությունը եւ այդ հավատքի պակասությունը շատ ուժեղ է։ Եվ երրորդը մենք չենք հավատում մեր ապագային, մենք չենք տեսնում մեր ապագան երկարաժամկետ։ Դա շատ կարևոր է։ 20 տարի է խոսում ենք, որ պետք է մտածենք ոչ թե մենակ ինչով պետք է անել այսօր, բայց ինչ որ մենք այսօր անում ենք ոնց է մեզ օգնելու 20 տարի հետո եւ նույն կրթության ծրագիրները եւ APRI եւ TUMO-ն եւ COAF-ը բոլորը նույն բանի մասին են։ Ոնց ենք մենք ստեղծում նոր սերունդ, որը ուրիշ մոտեցումներով, ուրիշ արժեքներով եւ ուրիշ գիտելիքներով կարող հաջողության հասնի եւ դա կարևոր հարց է եւ դա պետք է մեր միջավայրի մեջ դա դառնա հիմքը ոչ թե գործ կպցնելով եւ արագ փող աշխատելով ապրենք, այլ ոնց անենք տենց, որ մենք կարողանանք իսկապես ունենանք երկիր, որ մարդիկ սիրեն այդ երկիրը։ Մենք չենք սիրում մեր Երևան քաղաքը, մենք չենք սիրում մեր հայրենիքը։ Եվ որ մենք աղբը գցում ենք մեքենայից, դա է որոշում, որ մենք չենք սիրում մեր հայրենիքը, ոչ թե երբ որ դու կերած ես ասում։ Մենք չենք սիրում մեր հայրենիքը, երբ որ մենք թույլ ենք տալիս, որ մեր կողքի շրջապատում մարդիկ անեն ինչ որ անում են, եւ դա ընդունել եք ասում եք ինչ այն պետությունը պիտի որոշի։ Այդ անտարբերությունը եւ այն զգացողությունը, որ ես պատասխանատու չեմ, ինչ որ մեկն է պատասխանատու, դա ամենադժվար բանն է։ Եվ այդ անտարբերությունն է, որ ինձ միշտ դարձել է շատ էմոցիոնալ վիճակից հանել այն, որ ես զգացել եմ, որ դա անընդունելի է եւ շատ էմոցիոնալ եմ միշտ ես ռեակցիա տվել։ Եվ մյուսը, ասեմ Լարա, այս է շատ կարևոր, մենք կորցել ենք հարգանքը դեպի աշխատանք։ Մենք աշխատող աղենք ենք եղել, մենք աշխատանքը չենք հարգում։ Մենք աշխատող մարդուն չենք հարգում, մենք չենք հարգում վարպետին, մենք չենք հարգում մարդու, որ 12-10 ժամ աշխատում է փող ավաստակում։ Լավ կղենեն ավոտի գործ կպցնի, փող առնի ու իրան լավ զգա, որ ինքը ամիսի մի անգամ գնում այն չէ, մեր փողը ավակում։
Դա ես ասում եմ դա անընդունելի իրականում մենք հայոց միշտ եղել ենք ամենակրթված ազգը։ Մենք եղել ենք ամենաաշխատող ազգը։ Ես չեմ մոռանալ Լիտվանիայի խոսքը, Սինգապուրի վարչապետի, որ է ստեղծած Սինգապուրը, որի մեջ առաջին անգամ մենք հանդիպեց, մենք ընթրիքի էինք մի քանի հոգով, ես միակ հայն էի։ Ինքը ասաց Ռուբեն, դուք իմանաք, մեր համար հայը Սինգապուրում, դա սպիտակ մարդու օրինակն էր, որտեղ կրթված աշխատող այդ հայերն են, որ Սինգապուրում եւ ռաբոցոտելն են ստեղծել եւ եկեղեցի են կառուցել եւ դատավոր են եղել։ Դուք հասկանում եք մենք ինչ են գործել, այդ հարգանքը դեպի հային, որը կրթված աշխատող եւ մարդ, որը օրինակ է, մենք օրինակ ենք, մենք դառնում ենք հիմա մարդիկ, որոնց նայում են ուրիշ ազգեր, ասում են, ինչ է կատարվում, ինչ եք դուք անում։ Դա համար այդ հարգանքը դեպի գիտելիքը, հարգանքը դեպի աշխատանքը, հարգանքը դեպի ավանդույթները, արժեքները։ Գիտեք, բառը ամոթը մոռացել ենք, որ ասում են ամոթը, ես 17 տարեկան դուրս եմ եկել Երևանից, մեր ժամանակ անընդունել էր, որ տղամարդիկ ուշունց տային կանանց մոտ։ Իսկ հիմա մենք հանգիստ լսում ենք ոնց այդ ուշունցները հնչում եւ դա ոչ մեկին ոչ ման չի գաստացնում չի դարել։ Համար կողմից ամենամեծ թշնամին մեր մեջ անստած։ Մեր արժեքների կապալումը վերաբերես այդ որտեղ մենք ստենք ենք, որտեղ մենք այսօր։ So I'm going to now alternate between my own questions and the questions that are coming from the audience through slido.com. And one of the first questions is for you. Mr. Ruben Vardanyan, how do you see the future of diaspora-Artsakh relations? What are the challenges and what are the solutions? Շնորհակալություն հարցի համար, դուք գիտեք ես որոշումը կայացրել եմ սեպտեմբերին եւ տեղափոխվել եմ Արցախ, բայց եթե դուք հետևում եք իմ գերուտներին, դուք գիտեք ես առաջին անգամ ասել եմ որ դա ինչու կատարում է Արցախում կարմիր գիծ է համար, հոկտեմբերի 5-ին 20 թվականին պատերազմի ժամանակ եւ ես սեպտեմբերի 27-ին առաջին օրը պատերազմի եկած Ստեփանակերտ, նվաստացա որ ինչ է կատարում, ուր ենք մենք գնում եւ ինչ անելու Ես հասկացա, որ ես որպես հայ իրավունք ունեմ կողքից նայեմ ինչ կստացվի, որտեղ ցավոք սրտի մենք ունենք մոտեցում, որը կոչվում է, եկեք մի քանի մարդ շնորհավորում են, որ ես պաշտոն եմ ստանալու, ասում եմ դուք իսկապես ուզում եք շնորհավորել, դա կամ դուք ձև եք անում, կամ դուք չեք հասկանում ինչի մասին եմ, մենք ունենք Սարդարապատ, մենք ունենք իրավիճակ, որ ճգնաժամը, որ մարդիկ կարող են գործեն իրաց հայրենիքը, մենք գործենք Արցախը, եւ մարդիկ խոսում են պաշտոնի մասին ելնոյից Եվ երեք մարդիկ այս ասում են Ռուբեն, մենք քո բալեշիկն ենք, ասում եմ կներեք, ես ոչ ֆուտբոլիստ եմ, ոչ գլադիատոր եմ, իմ բոլի բալեշիկ կրնեք, եւ որ դուք ինձ նայում եք ստատուտը չի ստացվում։ Մի մասնիկ այս ասում են, եւ մենք շատ ենք դրովում այդ բանը, ինչով քեզ օգնեն, ասում ես երեխա չեմ, եւ ես տարիքով մարդ չեմ, որ ես ինձ օգնեք, եկեք մենք օգը կայնենք։ Դա ամենակարևորն է, անտայբերքի մոտեցումը, որ Ինչու մեկ ինչու բան պիտի անի, իրանքի կողքից կնայեն կողքնեն ամենալավագույն դեպքում կամ իրանք էմոցիոնալ քննարկեն նստած Մոսկվայում կամ Փարիզում կամ չգիտեմ Բլենդելում ինչ վատ է ինչ է կատարում, դա անընդունել է։ Մենք ունենք Սարդարապատ, ես որովհետև ուզում եմ ասել, որ դուք ինձ լսեք Ստեփանակերտից։ Մենք ունենք ճգնաժամ 922 օր մնացել մեզ։ Եթե ամենալավագույն դեպքում, եթե մենք ոչ մի բան չանենք, մենք Արցախը կորցնելու ենք։ Ես անընդունել եմ գտնում մարդկանց, որ ասում եմ մենք ոչ մի բան չենք կարող անել։ Դու որպես քաղաքական գործիչ կարող ես անել։ Դու որպես, չգիտեմ, պետական հիմնարկի աշխատող կարող ես, բայց որպես հայ, որպես մարդիկ որ ասում են մենք ոչ մի բան չենք կարող անել, եւ այդ 115,000 մարդ է ստեղ ապրում, որոնք 30,000 երիտասարդ երեխաներ են, որոնք պիտի զգան, որ իրանք մենակ չէ, որ պիտի զգան, որ իրանք չեն թողել մոռացվել, որտեղ գիտեք ուժ չունեն։ Մեր մոտ հայերական պատերազմ է, ես ուզում եմ ասեմ Դուք չգիտեմ եկել եք Երևանում, ինչ եք տեսնում, ոնց եք քննարկում։ Մենք ունենք հայերական պատերազմ, կամ դուք դա հասկանալու եք, կամ չեք հասկանալու, որ մեր 115,000 հայաստանցի, հայեր, չգիտեմ սպյուրք, ոնց ուզում եք նշեք, արցախցի, չգիտեմ, ինչ ուզում եք, վտանգի առջև կայնած են, ու մենք անտարբերությամբ դա դարձում ենք ամենամեծ վտանգը մեր։ Ես եթե ուզում եմ նշեմ, ես այս դուք կնայեք շատ էմոցիոնալ եմ ասում, բայց ես ուզում եմ, որ դուք Ճգնաժամի ժամանակ պետք է մենք ազնիվ ենք, որ իրար աչքի իրար պարզ խոսան, իրավունք չունենք ձևական բաներ, իրավունք չունենք այդ փապկացնենք ինչ բաներ։
մենք ունենք ճգնաժամ, կամ մենք այս 900 օրվա մեջ լուծելու ենք հարցը անվտանգության Արցախի, կամ մենք դնելու ենք ձևը, որ Արցախում մարդիկ զգան մենակ չեն, թողված չեն, ապագա ունեն եւ իրանք կան ապրեն եւ իրանք ունեն ապագա, կամ մենք գործում ենք մեր հայական աշխարհի ամենակարևոր արմատներից մեկը։ So 2 questions came in that specifically address TUMO and APRI, and I think give an opportunity to think about the scaling question we asked earlier. I'll combine the 2 questions. So to Aram, being the founder of a private school, what are some of the things you do to impact or drive system change? What distinguishes your school from the rest, and how do the programs offered create a better and stronger Armenia? And similarly, a similar question for both APRI and TUMO. During these 10 years, how does your work become a benchmark for Armenia and the diaspora? Why hasn't it, or how could it be, etc.? So let's start with Aram and then Marilu. Երբ որ մենք նախաձեռնում էինք դպրոցի կառուցումը, այբ դպրոցի կառուցումը, մենք հստակ գիտեինք, որ մենք ուղղակի դպրոց չենք կառուցում։ Մեր երազանքը դպրոցը փակելն է, ոչ թե պահելը։ Մեր երազանքն այն է, որպեսզի Հայաստանում այնքան այբի նման դպրոցներ լինել, որ այդ դպրոցը այդ ձևով շարունակելը դառնա անիմաստ, մենք ուղղակի կնվիրենք այդ դպրոցը պետությանն եւ դպրոցը կշարունակի կառավարվել արդեն որպես պետական համակարգի մաս, որովհետեւ բոլոր նման դպրոցները արդեն բավականին բարձր որակի կլինեն։ Մեր ջանքերը եւ ասեմ այստեղ մի կարեւոր միտք, որ ուզում եմ անպայման ասել, որ կա մի քանի նախադրյալ, մի քանի հենասյուն ցանկացած նախագծի Հայաստանում, որը կկայանա։ Եվ 5-ը ես արագ նշեմ, մեկը դա, որ Ռուբենն է դրա մասին խոսեց, պետք է բացարձակ վստահություն լինի։ Մի քայլ անես, որ սասանի վստահությունը ու դու կկորցնես եւ համայնքը, եւ աջակցությունը, եւ ապագան։ Երկրորդը դա մեծ գաղափար ունենալն է։ Փոքր գաղափարներով Հայաստանը մի բան անելը անիմաստ է։ Հայաստանը միայն կարիք ունի մեծ գաղափարների, որտեղ մենք պետք է կայանանք որպես երկիր, ոչ թե մեր մեջ, այլ աշխարհում։ Երրորդը դա պետք է այդ գաղափարի համաշխարհային մակարդակով իրականացում լինի։ Բոլոր նախագծերը, որ այստեղ նստած են, դա նախագծեր են, որոնց գալիս են ուսումնասիրում են աշխարհից։ Այդ դպրոց համարյա ամեն շաբաթ հերթական պատվիրակություն է գալիս տարբեր երկրներից ուսումնասիրելու մեզ, որովհետև մեր մասին լսել են եւ գիտեն։ Նույնը TUMO-ն է։ Մենք IB-ից անդադ պատվիրակություն ենք ուղարկում TUMO, որտեղ մարդիկ գալիս են հետաքրքրում են, նույնը COAF-ն է։ Դա պետք է լինի world class եւ պիտի լինի բնականաբար կայուն եւ շարունակական եւ վերջապես պետք է ունենա աջակիցների համայնք։ Այս 5 գաղափարները մենք ուզում ասել, որ մեր ազդեցությունը Հայաստանի կրթության վրա կայանում է ոչ միայն նրանում, որ մենք կարողացանք աշխարհի լավագույն կենտրոնների հետ, Քեմբրիջի համալսարանի հետ, Լոնդոնի համալսարան քոլեջի հետ մշակել համաշխարհային մակարդակի ուսումնական ծրագիր, որի արդյունքները ընդունելի են ամբողջ աշխարհում։ Մեր երեխաները ավարտելով դպրոցը, հանձնելով քննությունները հայերեն, կարողանում են ընդունվել աշխարհի բազմաթիվ համալսարաններ։ Ավելի քան 200 համալսարան աշխարհում արդեն իսկ ճանաչում են մեր դպրոցի ավարտական քննությունը, եւ դա շարունակական գործ է։ Մենք հիմա այս ծրագիրը պատրաստ ենք իրականացնել Հայաստանի ցանկացած դպրոցում։ Ցավոք սրտի այդ նախաձեռնությունը, այդ նախագիծը, որը կար մինչև 18 թվական, կասեցվեց եւ այն հնարավորությունը, որ մենք կարող ենք տալ Հայաստանի բոլոր դպրոցներին, մնաց դեռ այսպիսի վիճակում, որ միայն այդ դպրոցում է իրականացում, սակայն միևնույն է, համակարգային ազդեցությունը, որ մենք ունենք, շատ մեծ է։ Տարբեր աջակցողական մեխանիզմներով մենք դա անում ենք, բայց եւս մի բան, կարևոր բան կա, որ իմ կարծիքով արեց APRI-ը եւ կարծում եմ, որ դա օրինակ ծառայեց շատ-շատերի, դա որ հնարավոր է Հայաստանում հայկական ռեսուրսներով Հայաստանում մեծացած, Հայաստանում կայացած մարդկանց շնորհիվ ստեղծել համաշխարհային մակարդակի նախագիծ, պրոյեկտ կրթական ոլորտում այն աստիճանի, այն որակի, որը կձգի, կոգևորի աշխարհում տարբեր նման նախագծեր, եւ դա մենք կարողացանք անել։
Դժվար է Ռուբենի խոսքերեն վերջ շարունակել, բայց ասեմ, որ ձեր հարցերից մեկը ինչ են մեր դժվարությունները, անկեղծաբար երբ ասարավոտ մտածում էի ինչ դժվարություններ անցել ենք, չնչին փոքր անիմաստ դժվարություններ, ամենամեծ դժվարությունը այսօրվա մեր երիտասարդության դժվարությունն է, շատերդ ինձ նման ճանաչում եք մարդկանց, որ գործընծրել ենք, մարդկանց հետ, որ աշխատել ենք և այդ ամբողջ ցավի մեջ շարունակել աշխատելը դժվար է, բայց և այնպես, 17 տարի է Հայաստանում ապրում եմ և այսօր գիտենք, որ շատ անելիք ունենք, այո, ուշացել ենք, շատ անելիք ունենք և թիգունք պետք է կանգնենք մեր երիտասարդության և պետք է օգնենք, որ հաղթահարենք այս դժվար ժամերը կամ պահերը։ Ինչ ենք անում լավագույնը տալ։ Մեզ համար TUMO-ում շատ կարևոր է, որ ամեն րոպե կասկածի տակ թնել, որ արդյոք լավագույնը արեցինք, արդյոք բավարար է, արդյոք ճիշտ արեցինք և ինչ կարելի է անենք։ Հաճախ ես ամենամեծ ջղայնությունս անդարբերությունը չէ, բայց երբ մարդ ժամը 5-ին կամ 6-ին ասե, որ իմ օրս վերջացավ, մեր մոտ օրը չի վերջանում, մինչև կեսգիշեր, մինչև երբեմն առավոտ ժամը 2, 3, 4 անընդհատ աշխատում ենք, այդ զգացումը, որ արդյոք լավագույնը արեցինք մեր երիտասարդության համար, իսկապես ամենակարևոր բանն է, թիկունք կանգնել և տալ և օրինակ դառնալ, որպեսզի իրենք կարողանան շարունակել։ Պետք է մեծ մտածենք, ինչպես Արամը ասեց, մեծ մտածենք և արագ մտածենք և շատ երկարաժամկետ մտածենք։ Անընդհատ այդ պայքարի մեջ ենք և այդ ենք փորձում անել։ Հույսով եմ, որ մի քիչ հաջողում ենք և հույսով եմ, որ սերունդներ կպատրաստենք, որոնք այս աշխատանքը կշարունակեն։ Yeah, maybe I can just add to that. I think we've suffered a lot of challenges. There's been global pandemic, there's been war, there's regional instability, but I think to build on this theme, the greatest challenge, the most gut-wrenching, devastating challenge has been the loss of human life and the loss of young, bright minds. And COAF, within our family, within our youth, has experienced that tragedy. And I think everyone in this room can relate to that. Everyone in this room and everyone joining us from Artsakh can relate to that tragedy. There's, for me, this very real sense that the Armenian expression, Urish erecha chilinum, there are no other children. They all are children of Armenia. We are all children of Armenia. And I think we are here today to demonstrate that we are united, we are persisting, we are thriving, and that we have to work together. So for me, this comes back to the question about my unease of time. How do you make change in that limited envelope of time that we have? And to me, the answer is that we have to be building partnerships. We have to be working together. So in the case of Artsakh, as Ruben knows, COAF is investing in early childhood education. We're investing in providing psychological support, social support to families and children there. In the case of TUMO, COAF and TUMO are applying together for funding from the European Union to ensure connectivity to underserved rural areas. And I think Internet connectivity. Internet connectivity? Internet connectivity.
digital connectivity to areas now that are currently unserved. And we're doing that in partnership with the European Investment Bank, bringing new donors, new lenders to Armenia. And as COAF embarks upon its own formal education, its own school, we're reaching out to Aram to build on the lessons of what he's been undertaking, what he's been building. So to me, our challenges are formidable. They're always going to be there. The response has to be one of collaboration, one of unity, and I think this panel here is evidence that we are reaching out, we are working together. Ruben, I know we have a limited time with you before you have to go back to a lot of work that you're doing. So I want to toss 2 or 3 questions that have come in on the app, the Slido app. The first, someone saying, Mr. Vardanyan, I feel that we've lost trust in people in the work we are doing. How do we rebuild this trust as an anchor for a thriving nation? Second question, what opportunities will your involvement in the Artsakh government bring to the aspiration for Artsakh independence or unification with Armenia? And the third, Mr. Vardanyan, we in the diaspora often feel distant from Artsakh. What can we do as diasporans and students to contribute to prosperity, to a shared sense of homeland in Artsakh? Remind us the first question, I'm sorry. Trust, how to rebuild trust. How to rebuild the trust, I think it's critical. Առաջինը մենք չպետք է վախենանք ազնիվ լինելուց։ Եվ խնդիրը դա մեջ որ մենք ինչ բան վատ ենք արել, ոչ մի մարդ չկա եւ ոչ մի պետություն չկա, որ իդեալական աշխատում է։ Ոչ մի տեղ չկա, որ ամեն ինչը լավ է, բայց մենք կիսասուտ ասելով, կիսասուտ ապրելով, կիսաձևերով մենք սպանում ենք այդ զգացողությունը ինչն է ճիշտն է, ինչն է սխալ։ Մենք որը սխալներ ենք արել։ Մարդ չկա, որ սխալ արած չի իր կյանքում։ Բայց հասկանում որ դա սխալ է, իսկ դա ճիշտ է, շատ կարևոր է։ Եվ դա առաջին համար կարևոր հիմքերից է, որ մենք պետք է վերականգնենք։ Ինչ է ընդունելի է, ինչ ընդունելի է։ Երբ դու մարդուն ձեռք չես տալու, որտեղ ինքան ընդունելի է բան։ Ոչ թե որպես պետությունը իրան պիտի պատժի, որտեղ ինքը օրենքն է խախտել։ Օրենքը դա արդեն վերջին կետն է, երբ մարդուն արդեն խախտում է։ Բայլաձևը եւ այդ մեր մեջ այդ քննարկման միջավայրը, որ ոչ թե մենք լեզվակռիվ ենք անում։ Մենք հայերով ցավոք սրտի կամ լեզվակռիվ ենք անում, ով ուղիղ ուղղ, կամ բամբասում ենք, կամ կենացներ ենք ասում առանց ոչ թե կենաց սեղանի շուրջան, կենաց ուղղակի բան ենք ասում առանց մեր պատասխանատվության, կամ էլ ասենք կնում։ Մենք պետք է սովորենք քննարկումների, պետք է սովորենք ազնիվ լինենք եւ նայենք իրականությանը բաց աչքերով, դա շատ կարևոր է։ Երկրորդը առաջնորդների խնդիր ունենք։ Ես հիմա ամենտեղ որ գնում եմ Արցախում նույն հարցն եմ տալիս։ 3 անուն ինձ տվեք, գրեք ով ձեր համար հեղինակավոր մարդիկ են, մարդիկ որ դուք հարգում եք, մարդիկ որ ունեն հեղինակություն ոչ թե որտեղ պաշտոն ունեն, ոչ թե որտեղ իրանք հայտնի են անունները, բայց մարդիկ որ դուք հարգում եք իրancs կարծիքը։ Եվ լուրջ խնդիր է, մենք չենք կարողանում մեր հասարակության մեջ այդ անունները տան, ոչ թե մահացած մերոսներին, Մոնտեի կամ Շարազնավուրը, այլ այսօր կենթանի մարդկանց։ Մենք ունենք խնդիր, որ մենք ունենք ցավոք սրտի 900 հոգի մոտ մարտապես զոհված տղաների Արցախում նկարները եւ դիմացը չկա գոնե 100 հոգու նկարները, որոնք այսօր կենթանի են։ Մենք ուզում ենք մենակ ունենանք մահացած հերոսներ, ոչ թե հերոսներ, որոնք մեր շուրջը ապրում են։ Մենք ունենք այդ role model, ռալիվայ մոդել մարդկանց, որոնք ասում են, «Էսա ճիշտ բայլաձևը, էսա հարգանքը, որ պետք է մենք ունենանք»։ Համար այդ խնդիրները ավելի շատ կապված են ոչ թե տնտեսական, ոչ թե ինչքան է մեր GDP-ն աճում, այլ ինչ արժեքների շուրջ ենք մեր երկիրը, մեր ազգը եւ կառուցում եւ փորձում փոխել։ Համար ամենաառաջինը այդ վստահություն եւ հավատը հետ բերելու դա մենակ պետք է լինի առաջինը ազնիվը ճիշտ իրականությունը ընդունելը, երկրորդը բացատրել որն է ճիշտ, որն է սխալ եւ օրինակով ցույց տալ, որ սենց է պետք ապրել։
իմ կարծիքով դա առաջին հարցի բան։ Երկրորդ հարցը որն է Լարայանի երկրորդ հարցը։ How would your involvement and presence in Artsakh impact the aspirations for independence, self-determination, etc.? And what can the diaspora do to support the people of Artsakh? Երբ որ ես ասում եմ, որ ես զինվոր եմ, գնացել եմ կայնել եմ Արցախի ղեկավարության կողքը։ Արցախի մարդու կողքը, որ ապրում է Կարմիր շուկայում կամ մեջ հին շենում, իրանք պիտի զգան, որ մենակ չեն։ Գիտեք, երբ որ ես ասում եմ մենք որ Սարդարաբադը, ես չեմ ասում մենք մարդ ունենք և գնանք ֆիզիկապես կրվենք, ես ասում եմ այդ հասկացողությունը, որ մենք հետ գնալու ճանապարհ չունենք, այդ կարմիր գիծն է, որ ավելի իրավունք չունենք նահանջելու։ Եվ նահանջելու ոչ թե ֆիզիկապես, այլ նահանջելու այս արտերկրների և ամեն ինչի հետ, որ մեր դարդարվում է, մենք պետք է հասկանանք, որ մեր ապագան այսօր է որոշվելու։ Այս մի քանի ամիսներում մենք որոշվել ենք, մենք ունենալու ենք Հայաստանի հայկական աշխարհ և Արցախ և ոչ, որտեղ ես վստահ եմ, որ այս ժամանակաշրջանն մեծ հնարավորություն տալու փոփոխության։ Ես վստահ եմ, որ ոնց 88 թվականին սկսվեց հայկական աշխարհի վերածնունդը և մենք ստացանք անկախություն, Հայաստան անկախություն և Արցախի պատերազմի շնորհիվ մենք կարողացանք բերենք Արցախի անկախությունը։ Դա նույն ժամանակ հիմա նույն բան, նույն ժամանակն է հիմա։ Եվ այս ժամանակ ինեք հետաքրքիր է, որ նայում եք Սարդարաբադի պատերազմի հետ կապված, մարդի հետ կապված թվերը։ Այն ժամանակ Հայաստանում ապրում էր 750,000 մարդ։ Գնացել է կռվի 35,000 մարդ, ինչու 5%։ Ես ուրախ կնեմ, որ 600 հոգի, որոնք եկել են այսօր Global Armenian Summit-ից, 30 հոգին վերկենան ու ասեն մենք պատրաստ ենք զինվորի պես ընենք Արցախի կողքը։ Եվ դա չի նշանակում անպայման, որ դու ֆիզիկապես գաս ու Արցախում ապրես։ Դա իհարկե ողջունելի է, բայց ոչ թե ասես ես այս կարա մեջ չեմ կարա, ես ուզում եմ չեմ, ինչա պետք է դեր պատրաստ եմ անել։ Դա լրիվ ուրիշ մոտեցում է, եւ ես վստահ եմ, որ եթե մենք ունենանք 5% մարդկանց, որոնք պատրաստ կնեն զինվորի պես ոչ թե գնան առաջին գծում հրամատում կրվելու, այլ զինվորի պես օգնեն, կանգնեն եւ զգան իրենց պատասխանությունը Արցախի համար, մենք ամեն ինչ ախտելու ենք եւ դա մեզ ֆանտաստիկ նորություն է։ Ես ուզում ասեմ, որ ամենամեծ հերոսը մեր շուրջն է, այն մարդն է, որ ապրում է Արցախում։ Դուք պետք է հասկանաք, որ մենք ունենք 115,000 հերոսներ, որոնք այսօր ապրում են շրջապատված ամեն կողմից, միակ ճանապարհ է մնացել։ Եվ իրանք ամեն օր գնում են գործի, ամեն օր իրանք երեխեքին դաստիարակում են ու ուղարկում են դպրոց, եւ մենք դա պետք է ընդհանուր հասկանալով ամեն ինչ անենք, որ իրանք մենք բոլորս կարողանանք դրանից դառնանք ավելի ուժեղ, ոչ թե նորից մեր մեջ այդ պարտության զգացողությունը մի հաղթենք։ Մենք էլ ոչ բան չի պարտվել, մենք այո, պարտությունը 20 թվականի դա մարտական պարտություն է, բայց մենք չենք պարտվել։ Եվ այդ պարտվելու անընդունությունը շատ կարևոր է։ Եվ Սփյուռքի մոտեցումը Արցախին, Սփյուռքի մոտեցումը, որ ինչ-որ բան կատարվում է, մենք չգիտենք ոնց օգնենք կամ ոնց աջակցենք կամ ոնց մասնակցենք, դա անընդունելի է։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ դուք լսեք, մենք ինչ ենք անում։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ դուք հասկանաք, մենք ինչ ենք անում։ Եվ ես չեմ թողելու, որ դուք անտարբեր հանգիստ նստեք ձեր տարբեր շատ լավ տեղերում ու զգաք, որ դուք ինչ որ ձևով մասնակցում եք, բայց չեք կայանել մեր կողքը։ In our last minutes with you before you have to go, I want to ask a question that's very important to me, and then I'll pass it on to each panelist. How do you overcome the disappointments along the way, the critics along the way? How do you stay focused on your vision and building it to completion? This is something everyone in this room who's going to try to do something good or is already working on something good is going to face. So what's your philosophy? Ես պատմեցի սկզբում Լարայի պատմությունը, ես երջանիկ մարդ եմ, որտեղ ես կառուցում եմ իմ հայրենիքը։ Ես վերջին 20 տարվա մեջ շատ անգամ եղել են իրավիճակներ, որ իսկապես եւ ջղայանում ես, հիասթափում ես, կամ ինչ-որ բան չի ստացվում։ Բայց եթե քո մեջ կա այդ սերը ու այդ ուժը, որ դու անում ես քո հայրենիքի համար, քո հետ
Սերունդի համար որ ես 2002 թվականին մենք նկարել մասին ասացինք մենք անում ենք այն բաները որ 5 տարեկան երեխաները արդեն այսօր 5 տարեկան են եւ մենք անում ենք որ իրանք 25 տարեկան 30 տարեկան երեխաները որոնք դառան արդեն հիմա արտադրության կարևոր մասը զգան իրանք ապագա այդ կողմից երբ որ կոմիջ այդ սերը ուժը կա ամեն ինչ հաղթարել է ոչ մի խնդիր չկա որտեղ ճանապարհը ծանր է բոլորի համար չկա դրախտ որ մարդը ուզենա մտածի անի ու դա իրական բայց երբ որ այդ բանը ուժը կա ամեն ինչ կարես հաղթարել ես վստահ եմ Thank you very much for being with us today. Okay. Aram, John, the question goes to you. The disappointments, the critics, how do you stay focused on what you want to build? Yes, բազմիցս երբ որ ես նաև բացի նրան որ աշխատում եմ դպրոցում հիմա արդեն որպես ուսուցիչ եւ հոգաբարձության խորհրդում կատարում եմ պատասխանատվությունները պարտականությունները ես նաև համալսարաններից մեկում կրթության կառավարում եմ կրթության կառավարման ծրագիր եմ վարում որպես ծրագրի ղեկավար եւ երբ որ խոսում ենք կառավարման մասին, ընդհանրապես գործունեության մասին, որպես ղեկավար, առաջին բանը, որից մենք սկսում ենք, դա առաքելությունն է։ Ինչ ես դու անում, ինչու ես դու դա անում, որն է քո նպատակը։ Հիմա ես նաև ամերիկյան համալսարանում դասավանդում եմ առաջին տարվա ուսանողները, նույն բանն եմ իրենց հետ խոսում, երեխեք, եկել եք համալսարան, որն է ձեր նպատակը, եւ գիտեք, որն էր պատասխանը, որ ես հարցրեցի ինչու եք եկել համալսարան։ Ինձ բոլորը լրացին, ոչ մեկը ոչինչ չպատասխանեց, մեկ երեխաներից մեկը ձեռքը վախվելով բարձրացրեց, ասացի ինչու ասում է դե մնացած համալսարանը այնքան վատն են, որ ես ստիպված եկա ամերիկյան։ Ասում եմ լավ, ստիպված ես եկել, ասում այո, ստիպված, ես չէի ուզում գալ, բայց ստիպված եկա։ Այդ մտածողությամբ եթե դու առաջնորդվում ես, որևէ խնդիր հաղթարելի չի լինի, որևէ քամի քողությամբ չի փչի, դու ընդհանրապես ոչ մի լավ բանի չես հասնի։ Բայց երբ որ քո նպատակը հստակ առաքելություն է, Ռուբենի ասած դառնում ես երջանիկ մարդ։ Ինչ է լինի քեզ հետ, որտեղ էլ հայտնվես, ինչ դժբախտություն է գլխիդ գան, դու զարմանալու ես շարունակում ես լինել երջանիկ մարդ։ Ու այդ երջանիկ մարդու վիճակը ստեղծագործելու վիճակն է։ Մենք երջանիկ ենք, երբ որ մենք մեր ամեն քայլով, անգամ տառապանքով ծառայում ենք մեր նպատակին։ Եվ մենք դժբախտ ենք, երբ որ մենք նպատակ չունենք։ Մի քիչ ընդհանրացնելով իմ ասած, ասեմ, որ իմ պատկերացմամբ մեր հանրության հիմնական դժբախտությունը նրանումն է, որ մենք չունենք համընդհանուր հստակ նպատակայնություն։ Մենք ոնց որ մեր գոյության, մեր գոյատևման, մեր շարունակական պահպանման նպատակները կարծես թե ինչ որ փուլով համարեցինք երկրորդական եւ փորձեցինք գտնել մի հատ իրական նպատակ, բայց չգտանք։ Եվ այն ինչը այբում մեզ մոտ, մեր համայնքում մարդկանց երջանկացնում է ինձ, որ մենք հստակ առաքելություն ունենք, ու այդ առաքելությունը ահավոր ոգևորիչ է։ Իմ ամենադժվար պահը, եթե ես ասեմ ինչ է եղել, մի անգամ ուրեմն գնացել էինք Անգլիա, այնտեղ մեր շատ լավ դպրոց կա, կոչվում է Westminster School, Անգլիայի լավագույն դպրոցներից մեկն է, աշխարհի լավագույն դպրոցներից մեկն է, գնացել էինք այնտեղ ուսումնասիրելու իրենց, դպրոցի տնօրենն իմ լավ ընկերն էր, ուրեմն հրավիրել էր, ես մտնում եմ երեկոյան սենյակ, որ հյուրանոցում որպեսզի առավոտյան գնամ արդեն դպրոց, մեկ էլ նամակ եմ ստանում մեր դասարաններից մեկի ծնողներից, որ ուղղված է ինձ, հոգաբարձությունների խորհրդի անդամներին, դպրոցի բոլոր բարերարներին, բոլոր ծնողներին, բոլոր աշակերտներին, որտեղ գրված է, որ դպրոցի տնօրենը ի վիճակի չէ կառավարել դպրոցը գտնվում է ահավոր վիճակում, ուսուցիչները ահավոր են, ամեն ինչը շատ վատ է եւ պետք է շատ կտրուկ գործողություն անել դպրոցի հոգաբարձության խորհրդին հեռացնել, դպրոցի տնօրենին հեռացնել, նոր կառավարում դնել եւ այլն։ Եվ ես շատ շնորհակալ եմ այդ մարդկանց, որ արեցին այդ տականք քայլը, որովհետեւ դրա շնորհիվ մենք շատ ավելի ուժեղ դարձանք։ Դրա շնորհիվ մենք վերանայեցինք շատ բաներ, փոխեցինք շատ բաներ մեր աշխատանքի մեջ։ Ես անձամբ գնացի սովորելու կրթության կառավարում Անգլիայում։ Շատ բաներ իմ կյանքում փոխվեցին դրա շնորհիվ։ Շատ շնորհակալ եմ այդ մարդկանց, որ իրենք շատ վատ բան արեցին։ Եվ ձեզ ասեմ, որ մենք
պետք է շնորհակալ լինենք մեր թշնամերին, եթե մենք ունենք առաքելություն, որովհետև իրենք մեզ ուժեղացնում են, իրենք մեզ մարտահրավերներ են նետում, որոնք մեզ օգնում են հասնել մեր նպատակներին։ Ես դա հասկացա իմ կյանքով եւ ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Ինձ ճանաչողները ընդհանրապես գիտեն, որ անընդհատ գնում եմ։ Նույնիսկ անգարելի կացություններու մեջ միշտ շարունակում եմ մինչև անգարելին կարելի դարձնել։ Իմ երեխաներս միշտ ասում են, որ այդ մի characteristic, այդ մի գետը ինձանից սովորել են եւ իրենց կյանքերում մեջ շատ օգտակար լինում է։ Բայց ամենամեծ քննադատությունը հաճախ որ հանդիպում եմ, այդ է որ շատ բան եք անում, ինչու այսքան բան եք անում, շատ բան եք անում։ Չունենք այլընտրանք, պիտի անենք։ Չգիտեմ, հաճույքի համար չէ որ շատ բան ենք անում։ Հաճույքի համար չէ որ ամեն օր անգերձ եմ ասում, չունենք, ես չունեմ ոչ շաբաթավերջ, ոչ գիրագի, ոչ շաբաթ, ոչ արձակուրդ, եթե նայեք, քանի օր արձակուրդային օրեր կուտակել եմ, ժամանակ նույնիսկ չունեմ այդ թաթարները առնելու։ Հաճույքի համար չէ, անելիք շատ կա, շատ անելիք կա եւ այլընտրանք չունենք, պիտի անենք եւ լավագույնը պիտի անենք։ Իմ ընկերներուց հետ համաձայն եմ բոլորի հետ, նույն մտածելակերպն է, նույն ուղղությամբ ենք գնում եւ ուզում ենք որ մեզ միանանք։ Շնորհակալ եմ։ I would say criticism hurts those who most need praise. Okay? So Armenia's a place where you need some thick skin. But when the critics come, I would say we have to consider the source. If Aram, if Mary Lou were to point something out that COAF could do better, I'd want to stop, pause, and really listen deeply. I'm reminded of the story of Martin Luther in 1520 when he's on trial. It's a trial for life and death, and he's asked if he should recant, if he should take back what he's written from his critics. And he asks them for 24 hours to think about it. And so I would say if someone has a criticism, our best approach is to pause, to think about it, to think about the source, and then to respond, to think whether we need to thank that person for bringing something to our attention, whether we need to ignore it, as Mary Lou said, just keep working, or whether we need to fight back, whether we need to respond in some way. And I think, it's best to pause, consider the source, and then take action. I think your philosophy and outlook are common because without it, you couldn't do what you're doing. And it's very useful for us to listen to this. Ara, I asked you what it takes to be a builder at this moment in Armenian history, in particular, the vibes. I want to quote you to you, okay, and then you can elaborate on it. You said to be a builder now takes a sense of obligation to our ancestors and what they did to get us here, and our sense of commitment to our kids and their kids and their kids to repay the sacrifice of our ancestors that kept us here today. Would you like to add to that? When we speak about this particular moment, when I speak about this moment in my life, I'm always looking back on how I got here, and that journey really started from my grandparents. And again, I think this is something everyone in the diaspora certainly can relate to, is receiving that vision from their grandparents of the Azat Ankach, the free, the independent Armenia. That was the dream. And so when we received that gift, when we received that responsibility, that brought us here. Again, that moral imperative to come to serve
to try to give. So it's first looking back, taking stock of what's been sacrificed for us to be here in this setting. And it's important, I think, equally to look forward. Who are we sacrificing for? There's the old adage that old men should plant trees whose shade under which they will not sit. So we have to invest in things that maybe we won't even see, maybe we won't even benefit, but we know what we need to do for the future generation. I'm always thoughtful, and I think because we're in education, we think about the brain. And there's the American theoretical physicist Michio Kaku. And he speaks about the human brain being the most complex, the most complicated object in the known universe. We have to just take stock of this. What is sitting on our shoulders is more complex than stars. It's more complex than objects in galaxies. It's more complex than solar systems. And we have to invest in what will maximize our children's utilization of this. This is what our predecessors have dreamed about. This is what we've written about in arts, in music, in literature for centuries as Armenians. And to me, the idea that this can be wasted, it's unacceptable. So in this moment in history, let's take stock of where we've come from. Let's take stock of what we have. And let's take stock of ensuring that that matures, that's nurtured, that grows. That's where I am. Aram, I want to pull something from APRI on this, because when you started laying the foundations for the school, you looked very deep into history, culture, philosophy, to make sure that the students there and anyone who uses your system in the future is very, very proud of where we come from. So can you give us just a little taste of what it is you want them to be proud of and who we are? Who are we that to be proud of? What do you teach students as they go on to build the future of this country? Գիտեք ինչ հետաքրքիր, իմ զգացողությամբ, իմ իմացությամբ, մեր փորձից ելնելով անհնարին է մարդուն ներշնչել ինքնության զգացողություն։ Ինքնության զգացողությունը շատ բարդ բան է։ Ամեն մարդ իր ինքնությունը կապում է շատ եւ շատ երևույթների հետ, որ շատ անձնական են իր համար։ Ընտանիքից դեն ավելի լայն համայնքի, համայնքից դեն քաղաք, միջավայր, այդ ամենը ինքնության մասն է։ Այնպես որ մենք ոչ թե պետք է հայրենասեր դաստիարակենք, այլ պետք է դաստիարակենք ճիշտ մարդկանց, ճիշտ արժեքներով։ Իրենք կդառնան հայրենասեր, որտեղ անհնարին է դու չսիրես այն ինքնության բաղադրիչները, որոնք քեզ շրջապատել են ամբողջ կյանքում, եթե դու պարկեշտ անձնավորություն ես։ Անհնարին է որ դու դա չսիրես։ Եվ մեր ավելորդ կենտրոնացումը կրթության մեջ հայրենասիրական գաղափարների վրա, մեր պատմության գրքերը այնպես գրել է, որ երեխաները պաշտեն իրենց հայրենիքը, այդ ամենը աբսուրդի ձևեր են, դրանք չեն աշխատում։ Դու պետք է Ռուբենի ասած ազնիվ լինես, որտեղ ազնվությունը արժեք է։ Եթե քո երեխան, եթե քո դպրոցի երեխան ազնիվ մարդ է, նա կլինի հայրենասեր, բայց ազնիվ հայրենասեր, իսկապես կնվիրվի այն ամենին, ինչը իր համար կարևոր է։ Եվ այբը, երբ որ մենք ստեղծում ենք, մենք հասկացանք մի մեծ խնդիր, որ կա կրթության մեջ աշխարհում։ Ես ասացի, որ շատերը գալիս են այբ մեզնից սովորելու։ Ինչու են գալիս։ Որտեղ մենք գտել ենք կրթության բանալին, զարմանալի, ինչպես TUMO-ն գտել է մի ուրիշ տեսակի կրթության բանալին, ինչպես COAF-ը գտել է մի այլ տեսակի կրթության բանալին։ Բոլորը եզակի են, COAF-ներ չկան աշխարհում, միայն Հայաստանում կա։ TUMO-ներ ստեղծվում են աշխարհում Հայաստանից։ Նույնը հետաքրքիր կերպով այբն է գտել։ Մենք հասկացանք, որ եթե դու կարողանում ես երեխային օգնել, կայանալ որպես անձնավորություն, որպես մարդ, եթե միջավայրը, որտեղ այդ երեխան կայանում է, եւ դա ես բազմիցս կրկնում եմ, մի անգամ էլ կրկնեմ, դա այն համայնքն է, որը կա դպրոցում, որը շրջապատում է դպրոցը, դա այն արժեքների
ապրելու տեղն է, որտեղ ամեն մարդ առանձին, Ռուբենը շատ ճիշտ ասում, սխալական է, մենք անդադ մեղքեր ենք գործում, բայց որպես համայնք մենք կայուն ենք, մեկս մյուսին անընդհատ օգնելով, ազատելով մեղքերից, մենք պահում ենք մեր մեջ, համայնքի մեջ պահում ենք արժեքները, ազգը արժեքներ պահելու տեղ է, հայրենիքը արժեքներ պահելու տեղ է, համայնքը արժեքներ պահելու տեղ է, եւ դպրոցը արժեքներ պահելու տեղ է։ Եվ երբ որ դպրոցում այդ արժեքները ապրում են, երեխաները սովորում են ապրել ըստ իրենց արժեքների, իրենք դառնում են երջանիկ մարդիկ։ Իրենք լավ են այդտեղ իրենց զգում։ Եվ իրենք կայանում են որպես մարդիկ, իսկ կայացած մարդը լավ է սովորում։ Պետք չէ ընկներ երեխայի ակադեմիական հաջողությունների յետևից։ Դրանք կգան, եւ թե երեխան կայանա որպես խելացի մարդ, որպես ամուր արժեքներով ապրող անձնավորություն, որ ներդաշնակ ապրի իր արժեքների հետ։ Եվ այդ դպրոցը այդ սկզբունքով է ստեղծվել եւ մենք երբ որ հիմա խոսում ենք արժեքների մասին, Լարան շատ ճիշտ է ասում, դա մի կողմից կարծես թե դարից եկող արժեքներ են, բայց եթե հիմա ես մի հատ հայի բռնեմ փողոցում, ասեմ, եղբայր, ո՞րն է մեր ազգային արժեքները, նա կասի երևի Կոմիտաս, կասեմ Կոմիտասի քանի երկ գիտես, ինքը կլրվի միանգամից, ոչ մի բան չի կարողանա ասել։ Եվ դու տեսնում ես, որ այդ արժեք ասածը մի քիչ ավելի խորը բան է, քան այն ինչ կարելի է ձևակերպել մի քանի բառով։ Եվ այդ խորը բաները դու պիտի ապրեցնես քո միջավայրում, եւ մենք այն ինչ որ անում ենք այդ դպրոցում, կարծում եմ ամեն դպրոցը պետք է անի, եւ դա դպրոցի նպատակն է, դա ազգի վերստեղծումն է։ Դպրոցում վերստեղծվում է այսօրվա դարի համար քո ազգը, իր ամբողջ պատմությամբ, իր ամբողջ արժեհամակարգով գալիս է, մտնում է դպրոց եւ վերստեղծվում է նոր սերունդ ձևավորելով։ Եվ այս process-ը ինքը սուրբ process է, եւ այդ process-ին պետք է մասնակցեն ազգի լավագույն մարդիկ։ Եվ ես կոչ եմ անում բոլորին մասնակից լինել դպրոցներին, ինչ որ ձևով դրան մասնակցել, որովհետեւ եթե մենք խոսում ենք մեր ապագայի մասին, ապա գործընթացը դա է, մենք պետք է դպրոցներով, եւ ոչ միայն դպրոցներով, բոլոր կրթական կառույցներով, եւ այս դարում նաեւ բոլոր կրթական կառույցներով բոլոր տարիքների համար անընդհատ վերստեղծենք մեր ազգը, որպեսզի մեր արժեքները ապրեն, որտեղ այդ արժեքները միտեղ դրած չեն, բանկում, ամուր, սեյֆում պահվում են։ Իրենք մենք կարող ենք շատ հեշտ իրենց կորցնել, իրենք մեր մեջ են ապրում։ Եվ եթե մեր մեջ չապրեցին, Ռուբենի ասած, իրենք ուղղակի հալվելու են գնալու, մենք ոչինչ չենք ունենալու։ Մենք դատարկվելու ենք եւ մեզ վաղ թե ուշ վերածելու են այլ ազգի, թե ինչ ազգի արդեն մեզանից կախված չի լինի։ Can I add, Laura? Of course. I think one thing also that we would share, knowing the programs, knowing IPE, knowing TUMO, is this sense that we're all trying to instill a love of learning to learn. And that's very fundamental to, I think, Aram's approach to IPE, to TUMO. And if we have a sustainable competitive advantage as a country, I think it's building that desire to learn and learning faster. And so, Aram, I think you can say better, but I really instills in the kids that I see come out of the school that desire to learn and to continue to learn. A few questions specific to the TUMO model for Marilu. One is, do you have current plans or ideas in place on how to provide tech education to adults, full-on grown-ups? And the second is, with a venture as exciting as TUMO Tokyo, how does that help with the shared future we're building here? For the first one, yes. As you know, we're building the TUMO boxes, and we will have some 78 to 80 locations. Those are mini TUMOs in rural areas, in places that are very difficult to reach, and they're going to work, of course, after school hours for the TUMO program. But during the day, we're now planning and preparing an adult education so that in those areas also, remote areas, people will be able to use the facility, use the content, and most of the time be connected to the world and communicate with universities, get advice, get content, and learn from there. So yes, we're working on it. We already have a program that is called TUMO Labs, which is 18 to 25, 26.
but of course the boxes will give us a huge advantage to reach out to the adult during the day, and those boxes are usually located in the neighborhood of schools. So the connection with the school system and the schools are also very viable, and hopefully we'll have a program for teacher training and supporting the school system. What about Tokyo? We're now in discussion of where and how they're going through very intensive researching what we do, how we do it, but they're very interested in what we offer. We're working with the Ministry of IT in Japan, and also with the Ministry of Education here in Armenia, and hopefully it will happen soon. What will it bring? It will bring a lot of networking, it will bring a lot of new ideas, it will enrich our program. And one thing we have learned throughout the years is that when you go international, you have to be presented the best of you. So you have almost no place to do any mistake. So that is very good, because you always focus on building the best, and building the best not only for them, but it also comes back to you, and you take advantage of that. So hopefully it will be a successful endeavor, and you will soon hear from it. I want to go back to a personal question. So you have all given me incredible encouragement and sometimes very active advice and participation in the things that I have tried to build here, and that means a lot to me. For 2 years, we've been building the Applied Policy Research Institute of Armenia, APRI Armenia, supported by AGBU. My colleague from AGBU, Marina Mkhitaryan, is here. Our board member, Arda Nazarian, is speaking later on in the program. And collaboration is something that you've all touched on, that you've shown to me. I consider it a great blessing, and it speaks to a little bit of myth busting. We hear often people say that Armenians don't collaborate, Armenians don't work well together, and this is something that I think bothers you to hear, because you directly disprove that. So I want to hear you reflect a little bit on how collaboration is powering the future and what we build, and how you feel about when people say that. What's the gap? Is it just a misperception? Is it something that we need to do differently in order to effectively collaborate? Collaboration involves a lot of skills: project management, trust building, a little bit of forgiveness. I wasn't joking in my opening. We do need to have a little bit of forgiveness around where we slip up. And so I want to hear, what does it take for Armenians to collaborate much more and much more effectively based on the models you have seen and used for your organizations? Ara, let's start with you. So first of all, I would say we're definitely not competitors. We're definitely collaborators. Whatever TUMO can do to support children of Armenia, whatever APRI can do, whatever the Idea Foundation, we welcome that. And it's for the best of the children. So there is no sense of competition. There's a sense of togetherness. I think my own philosophy is good development work, good education work is about building a coalition. And that's building a coalition of support for where we want to go. And so we welcome these forums, I think, to really collectively present what it is we're doing, and to collectively request the support of those who want to be part of what's happening in Armenia and Artsakh. There's a lot of noise in the literature. I think one thing that's very clear is that there's hardly any greater investment that can be had than investing in education. And that's from an early age, and that's continuous. So that speaks to just my sense of where we are collectively here. Trust, as you mentioned, is critical.
if you were to ask me one of the things that I'm most proud of at COAF, it's that we've earned the trust of the beneficiaries in rural communities that we serve. That's taken 18 years. It's taken day in and day out work. It's taken work on the ground. But that's where trust comes from. You know, I'm fortunate to have known Mary Lou since 2005 and her husband. You know, these relationships do build trust. And I think if you're speaking about the specifics of project management, we all have our unique organizational cultures. And it's not about trying to find a one-size-fit-all approach to a project. I think it's about seeing those angles for synergies and the angles for complementarity. And so, you know, I look at IP's expansion in Dilijan into rural areas. I look at the way in which TUMO is increasingly expanding its presence in rural Armenia. I look at the way COAF is scaling our enterprises. I can say that we do that in a way where we're not duplicating effort, where we're each adding unique and important value. So that would be my summary. Yeah, very similar ideas. We complement each other. As you see, Aram is in the school system. We are after school. COAF is from early childhood to adulthood. So complementing is key, diversity is key, but also we unite together. We represent Armenia together. We have the same goals, we have the same values. Those are the most important. And more than ever, I think we need to unite. That has to be our motto. We have to. There is no question about it. So Marilu, we're 3 panelists here, 600 in the room, 3 million outside, millions more abroad. You have all been on this journey long enough to know when it does and doesn't work. So what are the secrets of success, or what are the elements of successful collaboration that you want to see the rest of the Armenian world learn from and adopt? Ruben said it. You have to be sincere. You have to be true to yourself. It's not about success. It's about what you're doing and what you're putting in what you're doing. That obsession to make it happen. Sometimes you go, I remember when we went to Gyumri several years ago, and we brought our architect from Beirut. He's half Armenian. And it was February or March. It was dark, cold, black and white. It was after that accident in a family, and it was like really depressing. And it was early morning, and we stood in front of the building that we were going to renovate. And I was thinking, what is he thinking? Like, he's thinking I'm crazy to have him brought there and put him in front of this almost demolished building where you look around, there is nothing. And I told him, Bernard, I'm sorry, but maybe you're wondering what are you doing here. And he gave me the best answer that I was not expecting. He said, this is what I want to do. If you give me now a huge project in Paris, or you give me this project, I will do this one. And I will do it because I know that this one will change something, will make a change, will change the lives of these people. What am I changing in Paris? Nothing. And I want to be here. And until now, after we finished the project and I took him there, he said, this is the best project I have ever done in my life. And I'm proud of it. And this is a well-known architect. And imagine, maybe
not too many people know about the Gümri project, but it's his best project he has ever done. And he said, I wish we in Lebanon started early on what you have been doing here, and I wish we did what you did here. And I think that was the best answer I got, to change something that you think could not be changed. Most of the things հայրենտյաս հիմնական ինչ որ կարծում եմ կարելի է այստեղ արդեն ասել արդեն ասվեց հարցի շուրջ ընդհանրապես լրացնեմ մի կարևոր բան գիտեք երբ որ մենք ունենք մանր նպատակներ մենք փնտրում ենք տարբերություններ երբ որ մենք մեծ նպատակի առջև ենք կանգնած մենք փնտրում ենք ընդհանրություն մարդիկ սկսում են իրարից հեռանալ երբ իրենք չեն տեսնում մեկը մյուսի հետ միանալու սուր կարիք մենք հայերով ունենք հետաքրքիր հատկություն շատ հաճախ մենք առաջին բանը ինչ որ բնորոշում ենք մարդու մեջ ինքը որտեղից է ասում են արևմտահայ արևելահայ լենինականցի է կիրովականցի է որտեղից է ինչով է ինձնից տարբերվում ինչով է նա այլ քան ես այդ տարբերություն կամ որ քաղաքական ուժին է պատկանում մի անգամից վրան պիտակ են կպցնում դու հներից ես դու նորերից ես դու ես դու ես մենք պետք է սովորենք վերանայենք այդ մոտեցումը եւ փնտրենք ընդհանրություն գտնելով անգամ մի ընդհանրություն ուրախանանք ասենք վայ դու ես այսպեսին այդ ընդհանրություն փնտրելու մշակույթը մենք մեր մեջ պետք է ինչ որ ձևով սկսենք ձևավորել եւ եթե մենք ունենանք ընդհանրություն փնտրելու ցանկություն, եթե ունենանք ընդհանուր նպատակներ եւ մեծ նպատակներ, որոնք միավորում են, եւ այդ նվիրվածությունը, այդ commitment ասածը ունենանք մեր մեջ նպատակներին հասնելու, դա միանգամից կստեղծի այդ միավորումը, կստեղծի այդ community համայնք ասածը Մենք օրինակ այբում օրինակ բերեմ ձեզ որպեսզի դուք պատկերացնեք ինչի մասն եմ ես խոսում 18 թվականին գիտեք հասարակությունը պառակտված էր կային մարդիկ որոնք կողմ էին փոփոխությունների եւ շատ աջակից էին կային մարդիկ որոնք դեմ էին եւ բնական է եւ նրանց երեխաները սովորում էին այբ դպրոցում եւ շատ հաճախ ասենք մեզ այդ պահին զանգում էին այլ դպրոցի տնօրեններ ասում էին հիմա ինչ անենք երեխեք ուզում են փողոց դուրս գան թողենք թե չէ Մենք ասում ենք, այդ հարցը ձեզ մոտ առաջացել է, արդեն ուշ է որևէ բան անել։ Այդ հարցը դուք պետք է միջև այսօր լուծած լինեիք։ Մեր դպրոցում այդ երկու ընտանիքների տարբեր շատ բևեռներում գտնվող ընտանիքների երեխաները նստում էին դահլիճում այդ օրերին եւ քննարկում էին իրար հետ, թե ինչ է լինելու, ինչ են իրենք անելու, ով ինչ է անելու եւ ինչու։ Եվ դա բաց, ազատ, անկաշկատ քննարկում են, որտեղ կար մի բան, որ իրենց միավորում էր։ Դա այդ համայնքին պատկանելն է։ Եթե մենք ստեղծենք ցկողության կենտրոններ, եթե մենք ստեղծենք միջավայրներ, որոնք միավորում են մարդկանց, մարդիկ դեն կդնեն բոլոր տարբերություններ եւ կենտրոնանան դրա վրա։ Եթե կա մի սուրբ նպատակ, մենք դրա այդ նպատակին ծառայելու համար մեր բոլոր տարբերությունները, մեր անգամ փոխադարձ ատելությունը կողմ ենք դնում եւ իրար հետ աշխատում ենք։ Օրինակ այբը ունեցավ խնդիրներ Երևի լսել եք շատերը 18 թվականից ի վեր Հայաստանում իշխանությունների հետ, բայց մենք այսօր իշխանությունների հետ սերտորեն համագործակցում ենք, որտեղ մեզ համար չկա անձնավորված խնդիր, կա նպատակ եւ կա ցանկություն ծառայել այդ նպատակին եւ մենք պատրաստ ենք կողմ դնել բոլոր հակասությունները, բոլոր խնդիրները, բոլոր հարցերը, որ մենք տարբեր ենք նայում շատ բաների եւ կենտրոնանալ նա վրա որտեղ մենք ընդհանուր նպատակ ունենք։ Եվ դա շատ կարևոր մշակույթ է, որ մենք պետք է սովորենք ձևավորել, չփորձենք մարդկանց պիտակավորել, չփորձենք գտնել ինչու ես չեմ կարող իր հետ աշխատել։ Պետք է փորձենք գտնել թե ինչու եմ ես կարող այս մարդու հետ աշխատել։ Դա է իմ կարծիքով հիմքը։ I want to raise one more thing. That you told me before this session. I asked you about what's the personal sacrifice that one has to make to build things for the long run. And you said your personal pride is what you sacrifice, your ego is what you sacrifice, your need to be the one who's always correct is what you sacrifice. Anything you want to say about that more?
Lara ջան, դու ասացիր, իրականում հիմնական բանը, որ տեսեք, իմ կարծիքով մենք ունենք մի խնդիր, մենք հայերս։ Ու Ռուբենի ասածով եկեք ազնիվ խոսենք մեր խնդիրների մասին։ Մենք միշտ ապրել ենք այլ մարդկանց կողմից ստեղծված միջավայրերում, այլ պետությունների, այլ իշխանությունների, այդ իշխանությունների, այդ միջավայրը եղել է մեզ համար օտար։ Եվ մենք սովորել ենք կենտրոնացել ենք մեր վրա, մեր տեսակի վրա, մեր պահպանման վրա, տարբերվելու վրա, ինչով ենք մենք պաշտպանելու, որն է մեր պարագիծը, որը մենք փակելու ենք մեզ, որպեսզի չկազմալուծվենք, չդառնանք ընդհանուրի մաս։ Եվ մենք հակադրվել ենք այդ ամենին։ Դրա արդյունքում մենք չենք սովորել որպես մշակութային բաղադրիչ, ձևավորել մեր սեփական համակարգերը, որոնք արդեն մերն են, որ մեզ միավորում են։ Մենք միավորվել ենք օտարին հակադրվելով, ոչ թե մեր սեփական ներուժը զգալով միավորվելով եւ այդ միավորման հիմքը իրականում հիմա մենք մեզ պիտի հակասենք, եթե մենք նախկինում կենտրոնանում ենք մեր տեսակի վրա, մեր ով եմ եսի վրա, հիմա մենք այդ ով եմ եսը մի քիչ պիտի կողմ դնենք եւ մտածենք ով ենք մենք, այդ menքը ինչ է, այդ եսը զոհելու հանուն menքի, դա մտ կարևոր մշակույթ է, որ մենք կարողանանք ստեղծենք մեր մեջ, որպեսզի փոխվենք եւ ես անձնապես կարող եմ ասել, որ ես դրանում որոշակի հաջողությունների հասել եմ, մեր համայնքում մենք հասել ենք, որ երբեք չի լինում, որպեսզի մենք վիճենք, որպես անձինք, մենք եթե վիճում ենք, մենք վիճում ենք գաղափարների շուրջ, որտեղ որպես անձ ես միշտ իմ էգոմ պիտի ավելի ցածր դասեմ, քան այն նպատակը, որին ես ծառայում եմ։ Դա սկզբունքային բան է համայնք կառուցելու համար։ Marilu and Ara, one sentence of advice for those who want to build something or join with something that exists to help it keep building. Ես կուզեի ասել, որ միշտ ասում եմ, որ ես ինքս նախանցում եմ. I'm jealous of myself. Because I'm lucky that I have this chance of doing something, one of the most interesting things in my life. And I would like everyone to really not think that you're sacrificing something. In the opposite, you're getting something that is the most precious in your life. That satisfaction of unbelievable work that you can do and the results that you can see. That's really the most valuable thing. It's not a sacrifice, in the contrary. And I wish you all that one day you can feel that feeling and you can live that. And I have been here in Armenia for 17 years. I grew up in Beirut, lived in Spain, Barcelona, lived in New York, lived in LA. When a taxi driver asked me, "What are you doing here? Why are you here? Why you do not leave? Like, you have the opportunity, you have an American passport. Why are you here?" And I don't know how to explain that I'm the happiest person. Why would I leave? We're not leaving. We're not leaving. My advice would be as follows. I think if we are sober about the current situation, this is one of the toughest times in modern Armenian history. And yet I would say it's the best time to come to Armenia and get involved. And I'm going to end on a call to action. I would say join us, whether that's your time, whether that's your talent, whether that's your treasure, but join us. Ara Barsam, Marilu Papazian, Aram Pakhchanian, and Mr. Ruben Vardanyan, thank you very much for joining us today.